Երևանը պարզապես քարից կառուցված քաղաք չէ։ Երևանը մեր հիշողությունն է, մեր մանկությունը, մեր սերն ու մեր հոգին։ Նրա ամեն փողոցը պատմություն ունի, ամեն բակը հիշողություն, ամեն լուսաբացը նոր հույս։ Այս քաղաքը պետք է սիրել, պետք է փայփայել այնպես, ինչպես մարդը փայփայում է իր տունը, իր ընտանիքը, իր ամենաթանկը, որովհետև Երևանը միայն մայրաքաղաք չէ, Երևանը սրտի քաղաք է։ Ու ցավալի է, երբ այդ սրտի քաղաքը օր-օրի խեղդվում է փոսերի, փոշու, անճաշակ ու անհոգի շինությունների տակ։ Երբ քաղաքի շունչը փոխարինվում է բետոնի ծանրությամբ, իսկ գեղեցկությունը՝ քաոսով։ Քաղաքը միայն շենքերով չեն կառուցում, քաղաքը կառուցում են ճաշակով, պատասխանատվությամբ ու սիրով։ Եթե Երևանից վերցնենք նրա հոգին, կմնա պարզապես քարերի կույտ։ Եվ եթե այս քաղաքի համար պատասխանատվություն եք վերցրել, ապա պատվով կատարեք այդ պատասխանատվությունը։ Մի վնասեք մեր սրտի քաղաքը, մի խեղդեք Երևանը անտարբերության, փոշու ու անճաշակության մեջ, որովհետև Երևանը սովորական քաղաք չէ։ Մենք կարող ենք երկար լռել, բայց երբ սկսում են խլել մեր քաղաքի հոգին, դա երբեք չենք ներում, որովհետև, ինչպես ասվում է հայտնի երգի բառերում, Երևան անկեղծ սիրելը չգրված օրենք է։ Եթե Երևանը հեքիաթ լիներ, ինչպես կսկսեիք նրա մասին պատմությունը։ Կսկսեի այսպես. լինում է, չի լինում մի շատ լուսավոր, գեղեցիկ, գողտրիկ քաղաք, որտեղ ամեն փողոց նորովի կարելի է բացահայտել և յուրաքանչյուր փողոցը մի հեքիաթի նման։ Մեր հողն ու ջուրը այնքան քաղցր ա, որ ես մեր Երևանից էն կողմ տեղ չեմ տեսնում։ Armenia, it's very, very beautiful land, and all thing it's new. Like, I like it, Armenia, too much. Ետ կուզենք վերադառնալ Հայաստան։ В восторге мы от этого города. Шикарный город. Շատ եմ սիրում Հայաստանն ու Երևանը։ Գուցե հենց դա է այս քաղաքի ամենամեծ գաղտնիքը։ Երևանը սիրում են ոչ թե պարտադրանքով, այլ սրտով։ Կուզեմ ըսել բոլոր հայերուն, որ գան եւ այցելեն եւ տեսնեն իրենց երկիրը։ Հոս կու գամ, հոս կապրիմ։ Նորէն ալ չես գիտեր, կու գամ կապրիմ։ Սա միակն է ամբողջ աշխարհում։ Չկա նմանը։ Երևանը աշխարհում ամենասիրուն քաղաքն է։ Ես երջանիկ եմ, որ ես եկել եմ ստե ու պտի գամ ու պտի սաղին էլ ասեմ, որ գան։ Երևանը ամենասիրուն քաղաքն է։ Ես շատ ուրախ եմ, որ ես հենց հիմա գտնվում եմ Երևանում։ Սիրում են անկեղծ, լուռ, մինչև վերջ, որովհետև Երևանը պարզապես քաղաք չէ։ Երևանը սեր է, որ ապրում է յուրաքանչյուր երևանցու հոգում։